Bunu mu? Orada yatırdım ben bunu. E depo Wi-Fi'yi kancasayım. Du gidek var şu davaman oraya. Yaz kartma var du köyün işi gidek hemen ki. Çıra babam du mitler oraya. Yere hanır, dadi gün çiş de asın. Yaz kızlayın var du köyün işi gidek talismanları masın. Talismanları, babi. İmam, aynı gibi kızlık suyuz gıda. İstmeyeceğiz, orak böyle kapatmayı talismanları masın. Ne yaptı? Ne yaptı? Ne yaptı? Դենցս լավերի կան։ Մեր բայց ավելին լավ։ Ինչ գեղեցիկ են։ Կախարդական դուքն էին։ Ճիշտ ես, որդի սիրով, որ կախարդական դուք են։ Չի ասել։ Մի արեց ապորը դասել։ Բայց դու մերի չես դասել։ Չաճապոնական հետի խաղեք հայտիտ է։ Ինչ է կոչվում խաղը։ Դե եկեք խաղանք։ Միջո ախպերը բնա գրաբար։ Ինչու՞ քո ախպերն են։ Այո։ Բրա ես ախտեցի։ Այդ ինչպես։ Դա իմ փայտիկի վրա ամենամեծ չեն դեգել ու ասքի։ Պետք է պատրաստվեն գամանորին։ Այն արդեն շատ մոտ է։ Ինչ են գամանորին։ Ինչտա՞։ Ախտի վերը փոխել չի։ Ախտի վերը իմ ախտերը դի, դինամ։ Ասենք դուստեց ոնց է ջոգերի։ Մի քանի օր հաթ թողեք Այդ ո՞վ է հետաքրքիր է։ Այն մնա այդ ո՞վ, այդ ո՞վ։ Արև ձեզ սիրելի երեխաներ, սիրելի թոռնիկներ, պապիկներ և տատիկներ, շնորհավորում եմ ձեզ ամառորի կապակցության։ Երեխաներ, ուզում եք նվերներ ստանալ։ Ձեզ տեսնեմ, ո՞վ կարող է երգել։ Ես կարող եմ։ Իսկ մինչեր դուք մտածեք, թե ինչ բառ եք արելու։ Ես էլ եմ ուզում պարել, կարելի է։ Thank you.
Ինչպես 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 ին